Համայնքի ավագանին իր որոշմամբ հավանություն է տալիս նվիրատվության ընդունման այն դեպքում, երբ համայնքը նվիրառու է, իսկ նվիրատվության առարկայի արժեքը գումարը։ Գերազանցում է նվազագույն աշխատավարձի հազարապատիկը, ինչից հետո միայն համայնքի ղեկավարն իրավասու է կնքել նվիրատվության պայմանագիրը։ Բացի այդ ձեր ասած գործարարներից եւ այլն, կան բազմաթիվ բարեգործական կազմակերպությունները, որոնք կազմում են 90%, 95%, 99%, նրանք օգնել են եւ շարունակում են օգնել համայնքներին։ Եվ մենք հիմա ասում ենք, գիտեք, դուք օգնում եք, սրանով դուք կասկած կա, որ դուք կարող եք արտոնյալ պայմաններով օգտվեք այս համայնքի, այս գյուղի արտոնյալ, չգիտեմ, պայմաններից։ Ընդհանրապես մտքով մարդկանց չի անցնում այդ գյուղի արտոնյալ ձևով օգտվելուց, որովհետև նրանք ուղղակի ուզում են գյուղին օգնել։ Եկեք պատկերացնենք հետևյալ դեպքը։ Ես ազգային ժողովի պատգամավոր եմ եւ բարեգործական X կազմակերպությունը որոշում է, որ ինձ պետք է օգնի գումարով կամ ինչ-որ անշարժ գույքով կամ ինչ-որ, եւ ես նախագիծ եմ օրենսդրական բերում, որը միտված է օրինակ բարեգործական կազմակերպությունների ինչ-որ խնդիրը լուծելուն։ Այդտեղ դուք շահերի բախում տեսնում եք, թե ոչ։ Գործարքները ստեղծում են փոխադարձ պարտավորություններ։ Քանի որ նախորդ նախագիծը ներկայացվել էր մեր պատգամավոր եւ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորների համատեղ ուժերով, կարծում եմ լավ միջ խմբակցային համագործակցություն կլիներ, եթե այս նախագիծն էլ միացվեր եւ դառնար ընդհանուր։ Դուք դնում եք ավականու ու դերակատարում, մյուս նախագիծը դնում է ստացված նվիրատվության թափանցիկության մեխանիզմները։ Կարծում եմ առանձին-առանձին ընդունելուց եւս դրանք կյանքի կկոչվեն։ Այդ կոռուպցիոն դրսևորումները ինչպես են բացառվելու, եթե խոսքը միայն թափանցիկության մասին է, նախորդ օրինագիծը թափանցիկության խնդիրը լուծում էր։ Հիմա եթե բերելու են այդ կամազը ավականու որոշմամբ, հաստատեն ի՞նչն է փոխվելու այդտեղ, մի հատ ասեք։ Երբ նախագիծը գալիս է ավականու հաստատման, որից հետո նոր պիտի կնքվի, այստեղ ավականին որպես վերահսկող ինստիտուտ հարցեր է տալիս համայնքի ղեկավարին։ Օրինակ, ի՞նչ համայնքային ծառայություններ են մատուցվելու կամ մատուցվել այս ընկերություններին։ Հարցեր են բարձրացվում, որոնք գնահատում են կոռուպցիոն ռիսկերի առումով տվյալ գործարքը։ Եվ սա ունի կանխարգելիչ բնույթ։ Սա նախորդ օրենքի նախագծի հետ միասին մեր դիտարկմամբ կարող է նպաստել եւ թափանցիկության եւ հրապարակայնության խնդիրների լուծման։ Պիտի Զորաբյան նշեց, որ հնարավոր է, որ եւ հրապարակվի եւ նույնիսկ ավական նիստով անցնի, բայց մարդը փորձի արտոնություն ստանալ։ Ճիշտ հղում է, որովհետև գիտենք, որ այդ գործարանների մեծ մասը պնդերես են եւ իրենց հաջողության գաղտնիքը նաեւ այդտեղ է, որ իրենք բարեական նորմեր անցնելու մեծ ցանկություններ են ունենում, շատերի մասին, ոչ բոլորի։ Եվ այդտեղ իհարկե պետք է մենք գտնենք նաեւ դրա լուծումը։ Եթե ինչ-որ մեկը ցանկանում է անանուն սահմանապահ համայնքներում, որոնք պահում են մեր թիկունքը, այդ համայնքներում անանուն նվիրատվություն անել, այդ հնարավորությունը այդ մարդկանց տանք։ Երկրորդ, ով ինձ դաս է տալի, խորհուրդ եմ տալի կարդալ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, պատրաստ եմ նվիրել ես զապաս նման իրավիճակների համար, 40 հատ ունեմ մոտս, որտեղ նշված է, թե քնիչ հանձնաժողովները որ թվից են մտել ուժի մեջ։ Դա մեկ։ Երկրորդ, երբ որ անընդհատ չահարկում են նոր Հայաստան, ժողովուրդ, նոր Հայաստանում այլևս կոռուպցիոն դեպքեր չկան եւ չեն կարող լինել, ինձ հիշացրեք, հարգելիներս, ես որ բռնում են, մի քանի օր առաջ էլ բռնեցին նոր Հայաստանի բարձրադիր պաշտոնյաներ եւ այլն եւ այլն, սա որ Հայաստանում է, ինձ թվում է նոր Հայաստանում, այնպես որ եկեք ես մենտորական տոնը սիրելիներս դնենք մի կողմ, որովե մեկը, որովե մեկին չի կարող արգելել ունենալ ողջամիտ մտահոգություններ եւ ողջամիտ կասկածներ եւ հայտնել աս ամբյոնից Տիկին Ղազարյան, ձեր ժպիտը ավելի է ասում, ժպտացեք։